Հայաստանի Հանրապետության աշխատանքային օրենսգրքի համաձայն, հաշվի առնելով աշխատանքի պայմանները, աշխատանքային օրվա ընթացքում աշխատողներին կարող է տրամադրվել հանգստի համար լրացուցիչ ընդմիջում։ Կարևոր է իմանալ, որ մինչև 18 տարեկան աշխատողներին, որոնց աշխատաժամանակի տևողությունը գերազանցում է 4 ժամը, աշխատաժամանակի ընթացքում պետք է տրվի հանգստի համար լրացուցիչ ընդմիջում, նվազագույնը 30 րոպե։ Հատուկ ընդմիջումներ պետք է տրամադրվեն այն դեպքում, եթե աշխատանքը կատարվում է պլյուս 40 աստիճան Ցելսիուսից բարձր կամ մինուս 10 աստիճան Ցելսիուսից ցածր օդի ջերմաստիճանային պայմաններում, ինչպես նաև ցածր ֆիզիկական կամ մտավոր և հուզական գելարված բնույթ կրող կամ առողջության համար բացասական ներգործություն ունեցող վտանգավոր այլ պայմաններում։ Հարկ է ընդգծել այն հանգամանքը, որ լրացուցիչ և հատուկ ընդմիջումները ներառվում են աշխատաժամանակում, իսկ դրանց տրամադրման կարգը սահմանվում է ներքին կարգապահական կանոններով, աշխատանքի ժամանակացույցով, կոլեկտիվ կամ աշխատանքային պայմանագրերով։